Այնտեղ նայում ես միասնության թևեր։ Հա։ Էդի մեր նախաձեռնությունն է։ Ոչ մի կապ չունենք ոչ մեկի հետ։ Ուս նայ ասեմ։ Մեր երկրի խնդիրները, այս որ այսքան կա, 90-ականներից գալիս է, սրանց օրոք էլ, այսինքն ահավոր բանի մեջ ընկանք, բայց ինքը մեր ասածը այն է, որ այս սաղ պետք է այս էջը փակել, որտեվ սա խնդիրներ դու ճիշտ է, ես լրիվ համաձայն եմ։ Հիմա այդ page-ը պետք է փակել ու գնալ առաջ։ Հիմա մենք աշխատում ենք միայն միասնության թևերի համար ու եկել ենք մարդկանց հետ հանդիպում ենք, խնդրում ենք, որ մենք մարդիկ մեզ օգնեն, որ կարողանանք այս մեր խնդիրները իրարով լուծենք։ Մեր թեկնածուն, նայ, Հա։ մեր ես եմ։ Ախպեր ուրախ ենք։ Ահա։ Մենք դրա համար խնդրում ենք, Ճեներն ծախես։ Вообще չկա տենց բան։ Մեր ախպոր, ուրեմն դու հիմա չի ազգի դավաճան ես։ Դե հիմա նայ։ Հիմա եթե ով որ ծախում է իրացիներ, ազգի դավաճանը, Հիմա մի հատ բանդա է։ մի հատ նայ, այս որ ասոր ասեցի։ Վիրավորել եմ քեզի, չէ։ Դե նայ ասեմ էլի։ Բա երեք եղավ ախպեր։ Դե նայ ասեմ, գա, Ասա, ասեմ։ հատու եմ։ Մենք այսքան մարդու մեջ հատուկ ասում եմ, նայելով աչքերիդ մեջ, որ որևէ նման բան ոչ լինելու է, ու դա որ այն որ գիտես ոնց, սաղ ապրած դրածդ, սաղ կյանքի դրածդ, լու ոնց որ լռից հավաքես գցես են կողմ, ոչ է լինելու է, բացառված է մեր հետ կապված, հատուկ ասում եմ։ Մենակ այ հիշի Թաթոյան Արման, միասնության թևեր ու մեր մասնագիտական թեմա։ Հասկացանք։ Մենակ էդ է, բացառապես։